Այո, սելիներ Փառք Աստծուն, Vraiment, on remercie le Seigneur. անկեղծորեն մենք շնորհակալ ենք Աստծոց իր ներկայության համար։ On est vraiment reconnaissant à Dieu pour sa présence. Մենք կույր պետք է լինենք չտեսնելով նրա ներկայությունը։ Nous devons vraiment être aveugles pour ne pas ressentir et voir sa présence. Իսկ եթե Աստված ներկա է, Et si Dieu est présent, ուրեմն դու մտիր նրա ներկայության մեջ։ donc c'est à toi et à moi d'entrer dans sa présence. Դու տուր նրան քու զորությունը, քու ուժը, որպեսզի Աստված կրկնա պատկի դա։ Et c'est pour ça que tu dois faire tous tes efforts, toute ta part pour entrer dans la présence de Dieu. Ուրախ ենք տեսնվելու կրկին, ուրախ ենք տեսնելու այն անձանց, որոնք առաջի անգամ եկան։ On est heureux de se revoir. On est heureux également d'accueillir les personnes qui viennent pour la première fois. Աստված թողորտի մեզ եւ առաջնորդի իրեն պաշտելու եւ շարունակելու իրեն հետևել։ Et que vraiment Dieu nous bénisse et nous donne la force de pouvoir continuer à le suivre. Սելիներ գիշեք, որ մենք անցած կիրակիներ խոսեցինք մեղքի մասին Vous vous rappelez que dans les semaines précédentes, on a parlé à propos du péché. եւ մեկ քանի կիրակիներ անդրադարձանք այս նյութի շուրջ եւ խոսեցինք Donc on a parlé autour de ce sujet durant plusieurs dimanches. եւ հիմա պետք է մեկ քանի կիրակիներ խոսենք սիրո մասին։ Et durant les quelques semaines qui vont venir, le thème va être l'amour. Աստված սեր է։ Dieu est amour. Մենք վստահ ենք եւ գիտենք, որ Աստված սեր է։ Nous le croyons, nous le savons que Dieu est amour. Ինչպես ենք մենք հասկանում Աստծո սերը։ Et comment est-ce que nous comprenons cet amour de Dieu? Եվ ինչպես ենք ընդունում այդ սերը։ Comment on le comprend et comment est-ce qu'on l'accepte, cet amour de Dieu? Գիտեք, իրականության մեջ ամեն մեկս մեկ ձև կարող ենք հասկանալ այդ սերը։ Vous savez, chacune d'entre nous, de manière différente, on peut comprendre cet amour. Դա անժխտելի փաստ է, որ Աստված սեր է։ Ամբողջ Աստվածաշունչը այդ մասին է խոսում։ Et toute la parole de Dieu parle de cet amour de Dieu. Donc c'est vraiment quelque chose qui est incontestable. Եվ եկեք նկատենք այն խոսող եւ հայտնի համարին, որ Հովանես Ավետարան 3:16-ի մեջ է։ Et rappelons-nous, voyons ce verset dans Jean 13. Գիտեք, մինչ այս համարը ընթերցելը մենք վերհիշենք, որ խոսեցինք մեղքի մասին։ Et pendant que nous lisons ce verset, rappelons-nous, ayons à l'esprit tout ce que nous avons vu à propos du péché. Եվ այսօր խոսում ենք սիրո մասին։ Et aujourd'hui, on parle de l'amour. Գիտեք, երբ է սերը ավելի զորավոր եւ հայտնի դառնում։ Vous savez, quand est-ce que l'amour est manifesté d'une manière puissante? Այն ժամանակ ավելի տեսանելի եւ շոշափելի դարձավ, երբ որ մարդը Աստծոց հեռացավ։ Ça a été prouvé d'autant plus lorsque l'être humain s'est éloigné de Dieu. Եւ 5 տականի մեջ տեսնում ենք, որ այն սիրող Աստված, որ ստեղծել էր մարդը, Donc dans l'Ancien Testament, on voit cet homme, Dieu qui aime l'homme, qui l'a créé. եւ այն մարդը, որ անհնազանդություն ցույց տվեց Աստծո նկատմամբ, իր ստեղծողի նկատմամբ, Et on voit l'être humain qui a montré de la désobéissance envers son Créateur. բայց Աստված շարունակաբար փորձեց մոտենալ մարդուն։ Mais malgré cela, Dieu a continué de vouloir s'approcher de sa créature. Թեև մենք տեսնում ենք պատմության մեջ Աստվածաշնչի, որ մարդիկ որքան հնարավոր է հեռանում էին Աստծոց, On voit que durant l'histoire, l'être humain, l'homme et la femme, tentent de s'éloigner le plus possible de Dieu. բայց այնուամենայնիվ Աստված ամեն կերպ փորձում էր մոտենալ մարդուն, Mais malgré cela, Dieu cherche tous les moyens de se rapprocher de sa création. որովհետև նա չդադարեց սիրել մարդուն։ Parce que Dieu n'a jamais cessé d'aimer l'être humain. Նա չդադարեց իր ստեղծածին սիրել եւ կրկին ներել եւ օրհնել։ Il n'a jamais cessé de bénir sa création, de la chercher, de chercher à renouer le lien. Եվ ահա այդ հայտնի համարը, որտեղ կրկին փաստում է, թե եւ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվեց։ Donc c'est pas Jean 13, c'est Jean 3,16, ce verset bien connu qui dit que Dieu a tant aimé le monde qu'il a donné son Fils unique. Հասկանում եք, սելիներ, մենք տեսնում ենք, որ
Աստծո գերագույն սերը նա արտահայտեց իր որդուն տալով։ Et nous voyons que l'amour de Dieu est allé jusqu'à donner son propre fils. Ինչի համար տվեց իր որդուն։ Et pourquoi est-ce qu'il a donné son fils? Որպեսի այն մոլորված ժողովուրդը Pour que ce peuple qui était perdu dans la perdition ճշմարիտ ուղղությունը գտնի եւ փրկությունը հավիտենական կյանքի ճանապարհը։ retrouve le chemin du salut, retrouve le vrai chemin. Որովհետեւ սիրող Աստված չի ուզում որպեսի ժողովուրդը մոլորված գնա կորստյան։ Parce que ce Dieu d'amour ne souhaite pas que sa création aille dans le chemin de la perdition. Եվ ահա Աստված սիրեց Donc on voit que Dieu a aimé եւ իր որդուն տվեց, et il a donné son fils. որպեսի ես եւ դու այսօր Pour que toi et moi aujourd'hui, ընդունենք այդ սերը nous acceptions cet amour ապրելու համար։ et pour que nous puissions le vivre. Սերներ նաեւ Հռոմեացիս գրքի մեջ 5:8-ի մեջ հետեւյալն ենք տեսնում։ On va ouvrir dans l'épître aux Romains, le chapitre 5, verset 8. Romains 5, verset 8. Եվ ասում է թե եւ Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր ենք, Քրիստոս մեզ համար մեռավ։ Donc Romains 5, 8 nous dit, mais voici comment Dieu prouve son amour envers nous. Alors que nous étions encore des pécheurs, Christ est mort pour nous. Եվ ահա այս հավանի մեջ նույնպես կրկին Պողոս Առաքյալը հաստատում է, որ Աստված սիրեց մեզ։ Donc on voit que encore là, ici l'apôtre Paul nous montre, nous prouve que Dieu nous a aimés. Թեև մենք մեղավոր ենք, սխալի մեջ ենք, Même si nous sommes pécheurs, même si nous sommes dans l'erreur, թեև մենք հեռու ենք Աստծոց, même si nous sommes loin de Dieu, Աստված իր սերը հայտնեց։ Dieu manifeste son amour. Նա հայտնեց նաև Քրիստոսի միջոցով։ Et il le démontre, il le prouve à travers Christ. Այստեղ կարելի է հիշել մի պատմություն Աստվածաշնչից, Ici, on peut se rappeler d'une histoire dans la Bible որ ձեզ շատ ծանոթ է։ qui vous est très certainement bien connue. Դա անարակ որդու պատմությունն է։ C'est la parabole du fils prodigue. Սերներ մենք տեսնում ենք, որ անարակ որդու պատմության մեջ On voit que dans l'histoire du fils prodigue, շատ կարևոր մի քանի բաներ։ il y a quelques points très importants. Եվ մենք կարող ենք ասել, որ այդ անարակ որդու կերպարի մեջ ամեն մեկս ենք մեկ ժամանակ։ Et on peut dire que dans cette figure du fils prodigue, on peut se retrouver chacun, chacune. Մարդիկ կան, որ այսօր այդ պատկերի մեջ են, Peut-être que certaines personnes se retrouvent dans la situation du fils prodigue. եւ միգուցե մենք մի օր եղել ենք այդ դրա մեջ։ Et peut-être que nous-mêmes, on l'a été à une période de notre vie. Մինչև այն ժամանակ, որ վերադարձանք, Jusqu'à ce jour, ce moment où on est revenu à notre Dieu. եւ ինչն է խոսում ինձ համար գոյն է այս պատմության մեջ։ Et qu'est-ce que ça me parle, cette histoire? Ինձ համար այս պատմության մեջ ամենազորավոր բանից մեկը հետեւյալն է։ Une des choses, un des points les plus forts pour moi, Մտովի հիշեք այդ պատմությունը rappelez-vous de cette histoire. եւ հիշեք, երբ որ անարակ որդին ետ էր վերադառնում, Rappelez-vous le moment où le fils prodigue revient, ուր էր հայրը, où se trouvait le père? որտեղ էր նա։ Où est-ce qu'il se trouvait? Այո, նա կանգնած սպասում էր այն ճանապարհին, որտեղից կվերադառնա իր որդին։ Le père attendait sur le chemin par lequel son fils allait éventuellement revenir. Il attendait de manière active sur le chemin. Նա տան մեջ չէր, Il n'était pas à l'intérieur dans la maison. նա հանգստի մեջ Il չէր, n'était pas chez lui tranquille. նա զբաղված չէր, Il n'était pas occupé à ses affaires. նա կանգնած այն կետի մեջ էր, որտեղ որ երևում էր ճանապարհը, Il était à un endroit précis où on voyait le chemin. այնտեղ որտեղ որ որդին կերևար, Là où le fils allait réapparaître. որովհետև նա սիրում էր, Parce que lui, il aimait son fils. որովհետև նա սպասում էր։ Parce qu'il attendait son fils. Սերներ, ահա այս պատմության կարևորագույն կետերից մեկը դա է։ Voilà un des points
important, essentiel de cette parabole. Որտեղ կրկին երևում է Աստծո սերը իմ նկատմամբ եւ քո նկատմամբ։ Donc ce point précis où on voit encore une fois l'amour du Père pour toi et pour moi. Նա սպասում է Donc on voit que le Père attend եւ նա սիրում է։ et il aime son Fils. Գալով Կորինթացիս գրքին Սելիներ, Donc on va lire dans 1 Corinthiens. մենք տեսնում ենք, որ Կորինթացիս թղթերի մեջ Պողոս Արաքյալը երբ որ խոսում է այս եկեղեցուն, Donc on voit dans 1 Corinthiens, quand l'apôtre Paul parle à cette église, տեսնում ենք, որ այս եկեղեցին խնդիր ուներ։ on voit que cette église a un problème. Եվ այս խնդրի պատճառով Պողոս Արաքյալը որոշում առավ, որ գրի այս եկեղեցուն։ Donc c'est suite à ce problème que l'apôtre Paul a décidé d'écrire à cette église. Եվ ինչն էր խնդիրներից մեկը։ Et quel était un de ces problèmes dans cette église? Խնդիրներից մեկը հետևյալն էր, որ մարդիկ այս եկեղեցու մեջ բաժանումների մեջ էին։ Donc on voit que un des problèmes, c'était que dans l'église, il y avait des divisions. Մի եկեղեցի, որտեղ որ մարդիկ տարբեր մոտեցումներ ունեն։ On voit que dans cette église, les personnes, les chrétiens, avaient des approches différentes. Կարևոր բաների մեջ տարբեր մոտեցումներ Et ունեն։ c'était une différence d'approche dans des choses importantes. Ճշմարիտ աստվածապաշտության մեջ տարբերություն ունեն։ C'était par exemple, au niveau de la théologie, de qui était Dieu, ils avaient des divergences. Մենք այսօր տարբեր մոտեցումներ կարանք ունենանք տարբեր հարցերի շուրջ, Et nous, aujourd'hui, dans les églises, il peut y avoir plusieurs approches différentes. բայց մեզ համար հստակ է աստվածապաշտության մեջ մեր ուղղությունը։ Mais dans les choses fondamentales, dans la doctrine, il faut qu'on soit unis. Մենք գիտենք եւ ճանաչում ենք Հայր Աստծուն, On connaît le Père aujourd'hui. ընդունում ենք Հիսուս Քրիստոսին, որ սիրելով մեզ եկավ մեզ համար չարչարվելու, On croit et on accepte que le Christ est venu dans ce monde pour souffrir pour nous. եւ ընդունում ենք Սուրբ Հոգուն, որը եկավ այսօր մեզ զորացնելու եւ առաջնորդելու հավիտենական փրկության։ Et on croit au Saint-Esprit qui aujourd'hui agit et œuvre pour notre salut. Մենք ընդունում ենք, որ Աստծոց եկած պարգևները այսօր հայտնի են եկեղեցու մեջ։ Et on croit que les dons que Dieu donne sont visibles aujourd'hui dans l'Église. Եվ ավելին ասեմ, թե այսօր մենք ընդունում ենք, որ այդ պարգևներից կարևորագույնը եւ առաջնայինը դա սերն է։ Et on accepte que un des dons les plus importants, le plus essentiel dans l'Église, c'est l'amour. Բայց այս եկեղեցու մեջ մարդիկ բաժանված մի քանի մասերի ասում են, թե ոչ լեզուներն է կարևոր։ Mais on voit, par exemple, dans cette Église que beaucoup de personnes disaient non, l'important c'est de parler en langue. Մյուս մաս ասում են, ոչ մարգարությունն է կարևոր։ Une autre partie de l'Église disait non, le plus important c'est le don de prophétie. Մեկ այլ ուրիշ մաս ասում են, ոչ այս է կարևոր, ոչ այն է կարևոր։ Alors d'autres parties disaient non, c'est tel point qui est important. Une autre partie de l'Église disait c'est un autre qui est important. Պողոս Արաքյալը ասում է կանգնեցեք եւ մեկ անգամ լսեցեք։ Donc l'apôtre Paul dit arrêtez-vous un instant et écoutez ce que j'ai à vous dire. 12-ի 31-ը Donc dans 1 Corinthiens 12, le verset 31, Բայց դուք նախանձավոր եղեք լավագույն պարգևին եւ ես ավելի գերազանց ճանապարհ ցույց կտամ ձեզ ասում է։ 1 Corinthiens 12, 31 nous dit aspirez aux dons les meilleurs, je vais encore vous montrer la voie par excellence. Դուք փափագեցեք լավագույնին ամենալավին։ Donc l'apôtre dit aspirez aux dons les meilleurs. Եվ հիմա ես ցույց եմ տալիս այդ ճանապարհը որն է այդ լավագույնը։ Et maintenant je vais vous montrer la voie qu'il faut emprunter, la voie par excellence. Եվ 13-րդ գլուխը Et dans le chapitre 13, այս հայտնի որ խոսում է սիրո մասին։ donc ce chapitre connu qui parle de l'amour, Երբ որ հրեշտակների լեզու խոսես, on voit que si je parle la langue des anges, կամ մարգարություններ անես, si j'ai le don de prophétie, գիտություններ ունենաս, si j'ai toute la connaissance, բայց այն սերը չունենաս, mais si je n'ai pas cet amour, դու դատարկ ես, toi tu es vide, քո խոսքը դատարկ է, ta parole est vide, քո ապրած կյանքը դատարկ է։ ta manière de vivre est vide, tout est vain. Շարունակելով 4-ից 6 համարները, Et quand on continue, les versets 4 à 6, սերը երկայնամիտ է, քաղցր է, l'amour est patient, il est plein de bonté. սերը չի նախանձում, չի գոռոզանում, L'amour n'est pas envieux, l'amour ne se vante pas, չի հպարտանում, il ne s'enfle pas d'orgueil,
չի լրփանում, il ne fait rien de malhonnête, իրենը չի որոնում, il ne cherche pas son intérêt, չի գրգռվում, il ne s'irrite pas, չար չի մտածում, il ne soupçonne pas le mal, անիրավության վրա չի ուրախանում, il ne se réjouit pas de l'injustice, բայց ուրախանում է ճշմարտության։ mais il se réjouit de la vérité. Հասկանում եք ինչ է կատարում սերը։ Donc vous voyez tout ce que implique l'amour. Այս այն սիրո մասին է խոսքը, որ ոչ միայն խոսք է, այլ իրականություն եւ կյանք։ Donc ce ne sont pas seulement des paroles, mais ça doit se traduire dans la vraie vie, dans la vie de tous les jours. Պողոս Արաքյալը կանգ չի առնում այստեղ։ Mais on voit que l'apôtre Paul ne s'arrête pas là. Եվ 14-րդ գլխի առաջի համարը, Et on voit dans le chapitre 14, le premier verset, որտեղ ասում է թե հետևեցեք սիրուն։ donc, qui nous dit recherchez l'amour. Այսինքն գնացեք այդ սիրո մեջ ապրելու։ Donc il veut dire approfondissez-vous, prenez ce chemin de l'amour. Այո, շատ բաներ կան, որ կարևոր են, Il dit oui, il y a plusieurs choses, il y a beaucoup de choses qui sont importantes. բայց եկեք հասկանանք, թե առաջնային եւ կարևորագույնը որն է։ Mais il nous dit mais voyons et voyez ce qui est le plus essentiel, le plus important. 13-ի 13-ը վերջանում է ասելով, թե ապա ուրեմն մնում է հավատքը, հույսը եւ սերը եւ այս երեքը եւ սրանցից մեծը դա սերն է։ Et on voit dans le dernier verset du chapitre 13, donc 1 Corinthiens 13, 13, nous dit maintenant donc, ces trois choses restent. La foi, l'espérance, l'amour, mais la plus grande des trois, c'est l'amour. Ինչու համար այս ամենամեծը դա սերն է, Pourquoi est-ce que c'est l'amour qui est le plus important? որովհետեւ կգա ժամանակ, Parce qu'il va venir un temps որ հավատքը եւ հույսը այլևս պետք չի լինի քեզ, où la foi et l'espérance ne vont plus être utiles, բայց սերը կշարունակի մնալ։ mais l'amour va rester, va demeurer. Երբ որ դուն մոտենաս եւ միանաս Աստծուն, հավատքը որ ուներ եւ այն հույսը որ ուներ, պետք է վերջանա։ Parce qu'un jour, lorsque tu verras Dieu face à face, la foi et l'espérance ne seront plus utiles. Եվ կմնա սերը, որ կշարունակվի հավիտյանս հավիտենից։ Mais il demeurera l'amour qui durera éternellement. Սելներ նաև վերհիշելով Հովհաննես 3:16-ը մենք տեսնում ենք, թե սերը զոհաբերող է։ Et on va lire dans Jean 13, les versets 34, 35. Donc Jean 13, 34, 35. Non, c'est Ah. pas ça. Pardon, c'est pas ça. 3:16 Ah, donc en revenant à Jean 3, 16, Մենք տեսնում ենք, որ սերը զոհաբերող է։ on voit que l'amour implique un sacrifice. Սերը դուն չես կարող միայն խոսքով ասել, այլ պետք է գործով ցուցաբերես։ L'amour, on ne peut pas simplement le vivre en parole, mais il faut le prouver par des actes aussi. Սերը դա խոսք չէ, այլ իրական կյանք։ L'amour, ce ne sont pas seulement des paroles, mais c'est aussi des actes dans la vraie vie. Եկեք հիշենք, երբ որ Հիսուս խաչին վրա էր, Rappelons-nous lorsque le Seigneur était sur la croix, երբ որ չարչարանքի եւ տարապանքի մեջ էր, lorsqu'il était dans la souffrance. այն ժամանակ, երբ որ ինքը խաչից nայում էր, ցած տեսնում էր այն մարդկանց, որոնք իրեն խաչեցին։ On voit que lorsqu'il était sur la croix, il avait devant lui toutes ces personnes qui l'avaient crucifié. Այն մարդկանց, որոնք հարվածեցին իրեն։ Toutes ces personnes qui l'ont persécuté, qui ont fait en sorte qu'il soit crucifié. Այն մարդկանց, որոնք ծաղր են անում իր նկատմամբ։ Toutes ces personnes qui se moquaient de lui. Եվ հիշում եք ինքը ինչ խոսքեր ասեց։ Et est-ce que vous vous rappelez des paroles qu'il a prononcées? Հայրների նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Il a dit, Père, pardonne-leur car ils ne savent pas ce qu'ils font. Այս Աստծո խոսքեր կարող են լինել միայն։ Ce ne peut être que des paroles qui viennent de Dieu. Եվ այս խոսքերը կարող են նաև լինել Աստծո զավակի համար խոսքեր իրական։ Et ça ne peut s'appliquer qu'à des enfants de Dieu. Որովհետև հեշտ չի չարչարվող մարդը խաչի վրա։ Parce que ce n'est pas facile d'imaginer un homme qui souffre sur la croix, Այս տանջանքի մեջ dans cette douleur, dans cette souffrance. շարունակել, սիրել եւ կրկին սիրել։ Continuer à aimer et aimer encore. Աղոթել եւ կրկին այդ սերը փոխանցել։ Donc prier pour
pour ses bourreaux et encore transmettre cet amour. Եկեք մեկ ուրիշ բան նայենք սելիներ, Voyons un autre point. Հովանես 13, 34, 35 համարները։ Donc Jean 13, les versets 34 à 35. Մենք տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոս իր վերջին ընթրիքի ժամանակ, Donc on voit le Seigneur lors de son dernier repas. գիտեք, Հովանեսն է բավականին խոսում լայն եւ շատ բաների շուրջ վերջին ընթրիքի վերայով։ Donc on voit que c'est l'apôtre Jean qui parle avec force détail de la Sainte Seine, du dernier repas du Seigneur. Եվ ահա ուրեմն մի նոր կարևոր բան է հայտնում իր աշակերտներին։ Donc on voit que le Seigneur donne quelque chose de nouveau, d'important à ses disciples. Ասելով թե նոր պատվիրանք եմ տալիս ձեզ, En leur disant, je vous donne un commandement nouveau, որ իրար սիրեք, aimez-vous les uns les autres. ինչպես ես ձեզ սիրեցի, Comme je vous ai aimé, որ dուք էլ իրար սիրեք։ vous aussi aimez-vous les uns les autres. Սրանով կգիտենան ամենը թե իմ աշակերտներս եք։ C'est à cela que tous reconnaîtront que vous êtes mes disciples. Եթե իրար վրա սեր ունենաք։ Si vous avez de l'amour les uns pour les autres. Նոր բան եմ տալիս ձեզ։ Donc il dit, je vous donne un commandement nouveau. Այն երկու կարևոր պատվիրանները հիշում ենք։ Est-ce qu'on se rappelle des deux commandements importants? Սիրիր քուտեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ զորությունով։ Aime l'Éternel ton Dieu de toute ta force, de toute ta pensée, de tout ton cœur. Եվ հաջորդը Et le deuxième, սիրիր քո ընկերդ քո անձիդ պես։ aime ton prochain comme toi-même. Այսինքն սերը միայն կանգ չի առնում քո եւ Աստծո միջև։ Donc l'amour ne se réduit pas seulement à l'amour que tu peux porter pour ton Dieu, Այլ սերը շարունակվում է քո եւ մարդկության միջև։ mais l'amour se manifeste également de toi envers ton prochain, envers les autres. Այն սերը, որ եկավ եւ հայտնի դարձավ մեզ համար։ Donc c'est cet amour qui s'est manifesté, qui a été visible pour nous. Նախ առաջին տեսնում ենք, որ Աստված սիրեց։ Donc on voit tout d'abord que c'est Dieu qui a aimé. Երկրորդ տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոս նույնպես սիրեց իր կյանքը խաչի վրա խաչելով։ On voit par la suite que c'est Christ qui a aimé l'humanité jusqu'à donner sa vie sur la croix. Եվ նա քաջալերեց, որպեսզի մենք էլ իրար սիրենք։ Et il nous donne ce nouveau commandement de nous aimer les uns les autres. Եվ այդ սերը լինի գործնական։ Et cet amour doit se traduire en actes. Եվ մենք տեսնում ենք, որ իրականության մեջ աշակերտները Et on voit qu'à la suite, les disciples, նրանք գնացին եւ շարունակեցին այդ խոսքերը ավելի լայնացնել եւ տարածել։ ils sont allés, ils ont témoigné de cette parole, ils ont évangélisé. Եվ մենք տեսնում ենք այն թղթերի մեջ, որտեղ որ առաքյալները գրեցին եւ խոսեցին, Et on voit que les apôtres, par la suite, ils ont écrit aux églises. բավականին շատ են այն նյութի վերաբերյալ, թե իրար սիրեցեք, իրար քաջալերեցեք, իրար օրհնեցեք։ Et un des sujets les plus importants, c'était aimez-vous les uns les autres, encouragez-vous, supportez-vous les uns les autres. Եվ երբ որ դու կտեսնես քո եղբայրդ ինչ որ մի դժվարության մեջ, Lorsque toi, tu vois ton frère dans une difficulté, մի ասա Աստված քեզ հետ եւ քեզ համար կաղոթեմ եւ գնա։ ne dis pas que Dieu soit avec toi, je prierai pour toi et tu t'en vas. Փորձիր ճշմարիտ սեր ցույց տալ։ Fais en sorte de lui montrer un amour concret. Եվ այս կերպ ենք մենք տարբերվում։ Et c'est là que nous sommes différents. Այս կերպ ենք մենք տարբերվում այն մարդկանցից, որոնք միայն ուղակի սիրո մասին խոսում են։ C'est là que nous sommes différents de toutes ces personnes qui font seulement que parler à propos de l'amour. Բայց չկա այդ սիրո գործնեությունը։ Mais il n'y a pas cette mise en pratique de l'amour. Հիսուս Քրիստոս ասում է, ես ձեզ քաջալերում եմ, նոր բան եմ տալիս ձեզ։ Et donc on voit le Seigneur dit, je vous donne, je vous encourage, je vous donne un nouveau commandement. Ինչպես այդ սերը տեսակ իմ մեջ, Tout comme vous avez vu cet amour en moi, ունեցեք ձեր մեջ, ayez-le en vous, իրար նկատմամբ, les uns envers les autres. եւ դա թող լինի իրական եւ գործնական, Et que cet amour soit vraiment traduit en actes. եւ աստվածային սեր, որ Աստծոց է գալիս։ Et donc c'est cet amour qui vient de la part de Dieu. Եվ ահա
փորձելով որ ամփոփենք առաջի Հովանես 4:7-ի մեջ, Donc pour vraiment résumer tout le message, on va lire dans 1 Jean, chapitre 4, verset 7. 1 Jean 4, verset 7. ասում է թե սիրելիներ իրար սիրեք, որ սերը Աստծոց է եւ ամեն ով որ սիրում է Աստվածանից ծնված է եւ ճանաչում է Աստծուն։ Donc 1 Jean 4, 7 nous dit: Bien-aimés, aimons-nous les uns les autres, car l'amour vient de Dieu. Et toute personne qui aime est née de Dieu et connaît Dieu. Իրար սիրենք, Aimez-vous les uns les autres, որովհետեւ դա Աստծոց է գալիս։ parce que cela vient de Dieu. Եվ այն մարդը, որ ունի այդ սեր իր կյանքի մեջ, Et cet homme ou cette femme qui a cet amour de Dieu dans sa vie, այստեղ ամենայն կարևորն է, նա ծնված է Աստծոց։ c'est un des points les plus importants. Cet homme ou cette femme est né de Dieu Նա ճանաչում է Աստծուն։ et il connaît Dieu. Այսօր մենք չենք կարող ասել, թե ճանաչում ենք Աստծուն, եթե այդ սերը չկա մեր մեջ։ Et aujourd'hui, on ne peut pas prétendre que connaître Dieu si en nous il n'y a pas cet amour. Այսօր լեցուն մարդիկ դուրսը կարող են ասել, մենք ճանաչում ենք Աստծուն։ Et aujourd'hui, à l'extérieur, beaucoup de personnes peuvent dire: mais nous, on connaît Dieu. Մենք գիտենք նրան, On connaît beaucoup de choses à propos նրա de lui. խոսքը գիտենք, On connaît même sa parole. բայց եթե սերը չկա, Mais s'il n'y a pas l'amour, նշանակում է թե նա չի ճանաչում եւ Աստծոց էլ ծնված չէ, ça veut dire que cette personne ne connaît pas réellement Dieu et cette personne n'est pas née de Dieu. բայց մենք որ Աստծոց ծնված ենք, Mais nous qui sommes nés de Dieu, մենք ճանաչում ենք նրան nous le connaissons. եւ ունենք այդ սերը մեր կյանքերի մեջ, Et dans nos vies, nous avons cet amour. որը օրհնում է մեզ Cet amour qui nous bénit եւ մենք էլ օրհնում ենք ուրիշներին։ et qui nous permet de bénir également les autres. Սերներ Գիշեք, որ մեղքի վրայով խոսելիս սկսվեց ծննդոց գրքից, թե ինչպես մեղքը մտավ աշխարհ։ Donc on a vu, on a lu dans Genèse les semaines précédentes comment le péché est entré dans le monde. Եվ մենք տեսնում ենք այնտեղ 3-րդ գլխի մեջ, Et on voit dans le chapitre 3 de Genèse այն սերը եւ այն հարաբերությունը, որ ուներ մարդը Աստծո հետ, que cette relation, cet amour que l'être humain avait avec son Créateur, եւ հանկարծ մի օր ինչ որ մի օծ կարողացավ խაფել մարդուն։ et comment est-ce qu'un simple serpent a pu tromper l'être humain Շատ հեշտությամբ։ avec très facilement. Մի օծ ինչ որ մի սողուն, ինչ որ մի արարած։ Et donc, en fait, le serpent qui est lui-même une création, une créature, Հերացրեց այն հարաբերությունը, որ կար, որ կենթանի էր, որ սեր կար եւ օրհնություն կար։ a pu briser cette relation de confiance, cette relation d'amour de la création avec son Créateur. Եվ հանկարծ Աստված հայտնվում է եւ ասում է թե ուր ես Ադամ։ Et malgré cela, on voit que Dieu dit: Adam, Adam, où es-tu? Ադամ նշանակում է մարդ։ Adam, ça veut dire homme. Ուր ես մարդ։ Donc Dieu dit: où es-tu, homme? Աստված փնտրում էր մարդուն։ Donc Dieu recherchait l'homme. Այսօր նույնն է։ Et aujourd'hui, c'est la même chose. Աստված ասում է ուր ես մարդ։ Et Dieu dit: où es-tu, homme? Ուր ես դու այսօր։ Où es-tu aujourd'hui? Արդյոք այդ սիրո մեջ ես։ Est-ce que tu es dans cet amour? Արդյոք այդ ծնված եւ ճանաչողությունը դու ունես Աստծո նկատմամբ։ Est-ce que tu es né de Dieu? Est-ce que tu as cette connaissance de Dieu? Թե մենք էլ խափվեցինք։ Ou est-ce que nous aussi, nous avons été trompés? Թե մենք էլ մոլորվեցինք։ Est-ce que nous aussi, nous avons été laissés de côté? Թե մենք էլ դադարեցինք սիրել։ Est-ce que nous n'avons pas cessé d'aimer? Թե մենք ունենք այդ սերը եւ այդ սերը ապրում է մեր կյանքի մեջ։ Ou bien est-ce que cet amour est vraiment présent et actif dans nos vies? Չմոռանանք սելիներ, որ այսօր այդ խոսքը կրկնվում է։ Շարունակում է Non, խոսել։ n'oublions pas que cet amour est toujours à l'œuvre aujourd'hui. Ուր ես մարդ Où es-tu, homme? եւ ուր ենք մենք այսօր։ Et où sommes-nous, nous, aujourd'hui? Աստված թող զորացնի մեզ սելիներ Que Dieu nous fortifie vraiment. եւ այն սերը, որ եկավ Աստծոց։ Et cet amour qui vient de Dieu, Եվ այն սերը, որ հայտնվեց Հիսուս Քրիստոսով մեր մեջ, cet amour qui a été manifesté en Christ,
Եվ այն սերը, որ աշակերտները շարունակեցին ցույց տալ, Et cet amour que les disciples ont continué à vivre, à propager, եւ այն սերը, որ այսօր մենք ենք ի ցույց dնում, et cet amour que nous aussi aujourd'hui nous devons manifester, թող երբեք չդադարի, que cet amour ne s'arrête jamais, թող նա շարունակի զորանալ, et que cet amour continue à fortifier թող նա շարունակի խոսել մարդկությանը, et à parler aux hommes autour de nous, aux êtres humains autour de nous, թող նա շարունակի օրհնել մարդկությանը, et que cet amour continue à bénir autour de nous, եւ մենք ապրենք այդ սիրո մեջ, et que nous puissions vraiment vivre dans cet amour, ունենալու եւ գործածելու համար։ pour l'avoir dans nos vies, mais pour le mettre en œuvre aussi. Սերներ մենք պետք է շարունակենք այս նյութի շուրջ խոսել, Donc on va continuer à parler de ce sujet, բայց այսօր ընդունենք, որ Աստված սեր է եւ այդ սերը մեր մեջ լինելով մենք էլ պետք է շարունակենք սիրել։ mais aujourd'hui, voilà, si on devait retenir quelque chose, c'est que Dieu est amour et que nous, aujourd'hui, on est appelés à manifester cet amour, à le mettre en œuvre. Աղոթենք։ Prions. Այո, մենք շնորհակալ ենք Բարձրյալ Աստված, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Oui, Seigneur notre Dieu, nous sommes reconnaissants, toi le Père, le Fils, le Saint-Esprit. Մենք ընդունում եւ ճանաչում ենք քեզ, որ դու սիրո Աստված ես։ Aujourd'hui, nous croyons et nous acceptons que toi, tu es amour, Seigneur. Եվ քու Աստվածային սերը դու հայտնեցիր մեր նկատմամբ, երբ որ մենք մեղավոր էինք։ Et toi, ton amour divin, tu nous l'as manifesté quand nous étions encore pécheurs. Տեր դու քու որդուն տվեցիր։ Toi, Seigneur, tu as donné ton Fils. Ով Հիսուս Քրիստոս, շնորհակալ ենք, որ դու հանձն առար սիրելով մեզ խաչի ելնել։ Et Seigneur, tu as montré ton amour jusqu'à monter sur la croix. Այո, մենք շնորհակալ ենք, որ դու սիրելով մեզ Սուրբ Հոգին ուղարկեցիր։ Et Seigneur, par amour encore, tu nous as envoyé le Saint-Esprit. Այո, Սուրբ Հոգի Աստված, շնորհակալ ենք, որ այսօր դու սիրելով մեզ շարունակում ես հանդիմանել, ուղղել, շտկել եւ արդարության մեջ առաջնորդել։ Oui, oui, Seigneur Saint-Esprit, on te remercie parce qu'encore aujourd'hui, tu nous corriges, tu nous enseignes, tu nous consoles, tu nous mets sur la bonne voie. Եվ հիմա այսօր այդ սերը մեր մեջ խնդրում ենք, որ զորանա եւ ավելանա։ Et que Seigneur, on prie pour que cet amour soit encore plus manifesté, se fortifie dans nos vies. Մենք միայն խոսքով սիրողներ չլինենք, այլ գործով։ Et que nous ne soyons pas seulement des personnes qui aiment en parole, mais en acte avant tout. Օրհնիր իմ քույր եղբայրներս Տեր։ Bénis mes frères et sœurs présents ici. Այս բանի մեջ մեզ զորացրու։ Bénis-les, fortifie-les dans ce domaine. Եվ մենք հավատում ենք Տեր, որ այդ սերը մեզ կառաջնորդի մինչև հավիտենականություն։ Et nous croyons, Seigneur, que cet amour va nous conduire jusque dans la vie éternelle. Փառավորվիր, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Sois béni, sois élevé, toi le Père, le Fils, le Saint-Esprit. Amen. Amen. Amen.